Շարունակվում է Բարգավաճ Հայաստան կուսակցության շարքերի համալրման գործընթացը։ Այս անգամ կուսակցությանն են անդամագրվում Կրթության միջազգային ակադեմիայի մաս կազմող մի քանի բարձրագույն ուսումնական հաստատությունների պրոֆեսորադասախոսական կազմի 100-ից ավել ներկայացուցիչներ։ Կրթության միջազգային ակադեմիայի տնօրենների խորհրդի նախագահ Անահիտ Հարությունյանի գնահատմամբ Բարգավաճ Հայաստան կուսակցությանն անդամակցելու որոշումն իրենց կյանքի կարևորագույն որոշումներից մեկն է, քանի որ ներկա բոլոր վաստակաշատման գավառներն ու դասախոսները երբևէ որևէ կուսակցության չեն անդամակցել։ Եվ հիմա միայն կիսելով ԲՀԿ գաղափարախոսությունը նման պատասխանատու որոշում են կայացրել։ Ողջունելով կուսակիցներին, Գագիկ Զարուկյանը ընդգծեց, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության շարքերն օրստորե համալրվում են մտավոր մեծ ներուժ ունեցող համակիրներով, և դա էլ ավելի է հզորացնում կուսակցությունը։ Ես շատ ուրախ եմ այսօրվա համար և պարտավորված։ Ամենակարևորը, որ վստահությունը հավատքը կա, որեն իմացեք, որ անպայման այդ վստահությունը հավատքը սրբության պես ես պահել եմ պահպանում, որտեղ իմ նպատակն ու միտքը մեկն է, որ պետք է բոլորը պաշտպանված լինեն, բոլորը գնահատված լինեն, բոլորը կարողանան բարեկեցիկ կյանքով ապրելու։ Մենք այն մարդկանցից ենք, որ ինչ որ կա մեր երկրում ենք դնում, հույսը կապում ենք մեր երկրի, մեր ժողովրդի հետ, որ մեր երեխաների ապագան փայլուն լինի։ Այս վստահությունը, հավատքը, որ առանց որևիցե նախապայմանի այլ մարդիկ ցանկանում են աջակից լինեն, ասենք թե նույն ծրագրերն իրականացնելու համար, դա մեկ անգամ ևս մեզ ավելի պարտավորեցնում է։ Անպայման դուք համոզված եղեք, որ այդ վստահությունն ու հավատքը սրբությամբ մենք պահել ենք և պահպանենք։ Եվ պետք է մենք կարողանանք կյանքի կոչել մեր ծրագրերը, հնարավորություն տանք բոլորին, դա բոլոր ոլորտներին, արվեստ, մշակույթ, կրթություն, գիտություն, ուսանողություն, որ բոլորն էլ կարողանան հնարավորության սահմաններում իրենց միտքը, գիտելիքը, ծրագիրը կարողանան իրականացնել։ Ներկաներից շատերը հենց կուսակցության նախագահից ստացան իրենց կուսակցական անդամատոմսերն ու կրծքանշանները, ընդգծեցին, որ մեծ հպարտությամբ են կրելու Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ լինելու կոչումը։